Այսօր հարցաքննության հրավիրված Armenia Today-ի կայքի համակարգող վերլուծաբան Արգիշտի Կիբիրյանը ցուցմունք չտվեց։ Նա ոստիկանի նկատմամբ բռնություն գործադրելու փաստով հարուցված քրեական գործի շրջանակներում որպես վկայ հրավիրվել էր հատուկ քնչական ծառայություն։ Արգիշտի Կիբիրյանի հետ հատուկ քնչական ծառայություն մտնելու փորձ արեցին նրա 30 փաստաբանները։ Արգիշտի Կիբիրյանը քննիչ Լևոն Մելքոնյանի հետ հեռախոսազրույցում պնդեց, որ հաստատակամ է իր բոլոր փաստաբանների ներկայությամբ ցուցմունք տալու հարցում։ Ուրեմն ես ներկայացել եմ իմ փաստաբանների հետ եւ պահանջում եմ, որպեսզի իմ փաստաբաններին էլ ապահովի մուտքը ներս։ Ես կբարձրանամ իրենց հետ։ Ուրեմն հենց իմ կամքնա, որպեսզի ներկա փաստաբանները իմ հետ բարձրանամ։ Թող իրենք մոտեցել են, թող իրենց տրվի անցաթուղթ եւ դուք էլ կտեսնեք, թե ովքեր են։ Խնդրեմ, կարող եմ ձեզ հիմա անուններով ասել։ Խնդրեմ, արձանագրեք։ Ի վերջո փաստաբաններից միայն մեկը, Լուսինե Սահակյանը, Կիվիրյանի հետ մտավ հատուկ քնչական ծառայություն պայմանով, որ հնարավորություն ստեղծվի քնչական գործողությանը մյուս փաստաբանների ներկայությունը ևս ապահովելու համար։ Մոտ 1 ժամ անց Արգիշտի Կիվիրյանը դուրս գալով հատուկ քնչական ծառայությունից հայտարարեց, քանի որ չեն ապահովում պայմաններ իր բոլոր փաստաբանների մասնակցությամբ ցուցմունք տալու համար, ուստի ցուցմունքը կգրի եւ կուղարկի հատուկ քնչական ծառայություն։ Հիմա արդեն 150-ից ավելի փաստաբան պատրաստակամություն է հայտնել անալակցիային։ Փաստաբանների պալատի անդամները 1000-ից ավելին են։ Փաստաբանները հետապնդում են, որ ակում Արգիշտի Կիվիրյանի նկատմամբ իրավապահների ուշադրությունը, վկայակոչելով հանգամանքը, որ թեև Արգիշտի Կիվիրյանն է հաղորդում ներկայացրել իր նկատմամբ բռնությունների մասին։ Եվ մինչ օրս արդեն իսկ պետք է հարուցված լիներ քրեական գործ, եւ Արգիշտի Կիվիրյանը պետք է դժոխ ճանաչվի։ Եվ ավելացնեմ, որ հատուկ քնչական ծառայության շենքի մոտ այսօր քաղաքացիները կազմակերպել էին բողոքի ակցիա, աջակցելով Արգիշտի Կիվիրյանին։ Դատախազություն, այդ է հայտարարություն։ Ամոթ։ Ամոթ։ Դու չես տանոր քաղաքանդ